Tarin kani, amis uni. Taseku. Verunke. Var, peterva, mart, april, mayıs, yunis, ulis, ağustos, september, oktober, november, december. Aha, şapata kani oruni. Yot. Aha, verunke. Çe. Ergu şapti, irek şapti, çörek şapti, ink şapti, upat şapti, irek şapti. Verunk en aşkadan kayın or. Ergu şapti, irek şapti, çörek şapti, ink şapti. Can, bu yığan agnes ne kare? Karuna. Tarın kan yığan agnes? Varunk en? Karun, amartasun zmer. Կարնանամիս ն է որոնք են։ Մարտ, ապրիլ, մայիս։ Ահա։ Կարնան առաջի ծաղիկը որն է։ Ծաղիկը։ Կարնան ինչ է լինում։ Ծաղերը սկսում է ծաղտել։ Կարել եմ գարունը։ Գարունը շատ գեղեցիկ է։ Աճել են ծաղիկները, ծաղերը ծաղկել են ծաղերը, ծաղկել են ծաղերը, ես ներկել եմ այս ամպերը, այս ծաղերը, այս աղջիկը, ես ներկել եմ այս աղջիկը, այս աղջիկը ծաղիկը հավաքում։ Այս աղջիկան էլ է ներկել, այս աղջիկն էլ է ծաղիկ հավաքում։ Ներկել եմ մեկ, երկի, երկի, օրի, սանի, օրի, շվիդի, խուտի, շվիդի, ծխրա, բաթի։ Գվոն է ստեղց։ Հինգը գետ է, ապրիս, վեցը, իննը, իննը, տասը, տասը, ապրիս, չորսը, չորսը, Ակություն ունի հայք։